Աշխարհը տեղյակ դարձավ ձեր ընտանիքի մասին Վահանի շնորհիվ։ Եվ ինձ զանգեց Կալիֆոռնիայի Լոս Անջելեսի սրբազանը և ասեց, որ ինչ-որ մեկը ցանկություն հայտնել ձեզ օգնելու։ Եվ անունը չի հրապարակում, անունը չի ասում, պետք չունի անունը ասելու, չգիտեմ ով է։ Եվ ուրեմն 1000 դոլար է ղրկեց ձեզ, որպեսզի նայեք, տեսնեք ինչ է առաջնային։ Ավելորդ դատարկ բաների վրա չծախսեք, զիզի բիզի բաների վրա։ Եվ այսօր էլ սրբազանը, այսինքն այսօր հասավ գումարը, և գումարը հասնելուց հետո նաև ցանկությունը հասավ սրբազանի Լոս Անջելեսի, որ հենց այսօր Սուրբ Ծնունդի օրը ձեզ տրվի։ Դրա համար հակառակ մեր այսօրվա ծանրաբեռնվածության, հոգնության, պատարագից հետո ասի, որ կամ եմ գումարը փոխանցեմ։ Ուրեմն մեր այցի բուն նպատակը այս է։